Sunt մեծ արգոնախագահ, շատ համպատրաստից ելույթ ինձ մոտ պիտի լինի, որովհետև ճիշտ ասած մտքովս չէր անցնում, որ սրա մասին խոսելու կարիք կլինի, բայց ով եթե ոչ ես, պիտի սրա մասին խոսեմ, որովհետև ժողովրդական արտիստները, վաստակավոր արտիստները, շատ վաստակավոր եւ ժողովրդական արտիստների առաջին սահմանային փուլում, այսպես առաջին քայլերից իհարկե մասնակցություն ամեն դեպքում եղել է. Փորձեմ ավելի մեղմ տոներով ասել։ Նախ պարոն Սիմոնյան, այո, հիմնականում շատ ստվար զանգվածը ձեր ասած ճանապարհով է ստացել ժողովրդական եւ վաստակավոր արտիստներ, բայց մի հատված էլ կա, որ դրա հակառակ ճանապարհով է ստացել։ Ինչպես Տիկին Ղազարյանը նշեց, այսինքն նրանց ձայնը կտրելու, այդ պահին բերանը փակելու համար, այսպես ասած, տրվել է կոչում, լավ է վաստակավոր, շատ ավելի լուրը մնալու համար ժողովրդական արտիստ։ Այս երկու տարբերակն է եղել։ Բայց ինչ եմ ես ձեզ ուզում ասել, սիրելի գործընկերներ, արվեստը ընդհանրապես չի սիրում սահմաններ եւ կաղապարներ։ Եվ այո, շատ դժվար է պատկերացնել, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդական արտիստ Բիոնսե կամ Մայքլ Ջեքսոն, Գերմանիայի Դաշնության ժողովրդական արտիստ Ռամշտեյն, ասենք չգիտեմ, Մեծ Բրիտանիայի ժողովրդական արտիստ Էդ Շիրին կամ Ադել եւ այլն եւ այլն։ Չի լինում այդպիսի բաներ։ Կինոյի ասպարեզում կա Օսկար, Ոսկե Գլոբուս, նույնիսկ Ոսկե Ազնվամորի եւ տարբեր տեսակի մրցանակներ են հանձնում։ Երաժշտության ասպարեզում կա Գրեմի մրցանակաբաշխություն, որը համահունչ է մեր պատկերացրած ժողովրդական արտիստին, բայց ձեր նշած անունները, որոնք Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ են, արդյոք նրանք համաշխարային արվեստի եւ մշակույթի մեջ իրենց դերը ունեն։ Այս մասին եմ առաջարկում մտածել։ Եվ արդյոք շատ դեպքերում հենց ժողովրդական արտիստ կամ վաստակավոր արտիստ կոչումը չէ, որ նրանց խանգարել է եւ սահմանափակել է համաշխարային մշակույթի մեջ իրենց դերը ունենալով։ Առաջարկում եմ մտածել այդ մասին, այստեղ մի հատ բան կա, որ ինձ դուր չի գալիս։ Ձեզ դուր չի գալիս մեր վարքագիծը, որ մենք փորձում ենք կաղապարները կոտրել եւ ժամանակին համահունչ քայլել եւ մարդկանց տալ ազատություններ, մեզ էլ դուր չի գալիս, որ դուք անընդհատ փորձում եք այս զարգացում ցանկացող երկրին գցել այդ հին ճիրանները եւ թույլ չտալ առաջ գնալ։ Այդպես չի լինում, միշտ հիշեք, արվեստը կաղապարներ եւ սահմաններ չի ճանաչում։ Արվեստը մեռնում է այն ժամանակ, երբ որ քաղաքականությունը փորձում է իրեն դարձնել իր խամաճիկը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վլադիմիր Վարդանյան։